Ռազմական դոկտրինի փոփոխությունը ավելի գլոբալ աշխատանքի արդյունքում կարող են լինել, այնպես որ իսկ նախատեսվում են նման աշխատանքներ։ Նման աշխատանքներ կարող են լինել, օրինակ, պաշտպանական ռազմավարական վերանայման գործընթացի ավարտը, եւ ավարտի ընթացքում արդեն մենք կգանք եզրակացության արժե մեր ռազմավարական փաստաթղթերում փոփոխություններ մտցնել, թե չարժե։ Կարծում եմ, որ այն մշակվել եւ իրականացվել է այսպես հետևական աշխատանքի, տարբեր փորձագիտական խմբերի եւ նաեւ ուղարկվել է տարբեր միջազգային կառույցների փորձագիտական եզրակացության, այնպես որ արագ փոփոխել, դա կարծում եմ, որ այսօր դեռևս անհրաժեշտությունը չկա։ Ինչ վերաբերում է մեր հայեցակետային տվյալներին, բանակի ներսում, այսինքն մեր մարտական կանոնադրություններին, ես այսօր ասել եւ ասում եմ, մենք հիմա աշխատանք ենք տանում, որպեսզի նախկին խորհրդային քանակական հավասարակշռության պահպանման շատ-շատ դրույթներ փոխվեն որակականի փոքր ուժերով մեծ խնդիրներ կատարելու, այսպես խելամիտ պաշտպանություն իրականացնելու խնդիր իրականացնելու համար։ Երկու անգամ անձամբ Ժյուրի Սեփիլյանի տուն եք գնացելու, խնդրել եք նրան ավտոյոթեջ հասկանալ։ Ես մեր մարտական ուրեմն ընկերներին մշտապես հանդիպել եմ եւ հանդիպում եմ, այդ հանդիպումների մասին բոլորն էլ գիտեն, մենք խոսում ենք համագործակցության մասին, մենք խոսում ենք ճիշտ որոշումներ ընդունելու մասին, ճիշտ ուղղորդելու մասին, որպեսզի հենց այսպիսի այս սխալներ չլինեն։ Իրեն տեսակցության գնալու եք։ Բայց ես ինչի՞ պետք է գնամ իրեն տեսակցության։